Ըստ էության այսօր փորձարվեց ուժով, հա, խնդիրը լուծել, արդյոք իրավական բոլոր ճանապարհները սպառվել են եւ սա է մնացել միակ միջոցը ձեր գնահատմամբ։ Տեսեք, ես չեմ կարծում, որ իրավական բոլոր միջոցները սպառված են։ Կամ իրավական միջոց ասելով ինչ ենք հասկանում։ Դասական տարբերակը, իշխանապողության, սահմանադրական եղանակը, լավ, ինչի մասին խոսվում էր, հետն էլ երբ որ ընդդիմությունը հանրահավաքների, տարբեր ակցիաների կամ ոչ հանրահավաքային այլ միջոցներով ճնշում է գործադրում իշխանությունների վրա, իշխանությունները ռեժիմը, լավ, այսպես ասենք, տարբեր տեղերից ճակեր է տալիս, այսինքն չգիտեմ, օրինակ ինչ որ պատգամավորներ են դուրս գալիս ֆրակցիայից, ինչ որ նախարարներ են հրաժարական տալիս, մարզպետներ, այսինքն կոնկրետ իշխանությունը իրենց ուսերի վրա պահող էական դերակատարները սկսում են դուրս գալ այդ իշխանությունից, իշխանության պատասխանատուներին թողնելով մենակ։ Այդ պրոցեսը բարեհաջող իրականանում էր, ճիշտ է, այն թափով ու այն դինամիկայով չէր գնում, որով երևի թե սպասվում էր, որովհետև դերևս ընդդիմությունը հույս էր դրել այն բանի վրա, որ ժողովուրդը հասկանում է կատաստրոֆայի մասշտաբները ու ամի առանձնապես բացատրելու կարիք էլ չկա։ Բայց երբ որ հասկացան, որ այդպես չի, այդ հանրահավաքային երթային ճնշումների արդյունքում որոշակի հաջողության հասավ ընդդիմությունը։ Հիմա ես չեմ կարծում, որ մի եղանակ կա ընդամենը պայքարի։ Ես կարծում եմ, որ այդ ապակենտրոն պայքարի այս վիճակը շատ նորմալ է ու շատ էֆեկտիվ, այսինքն ընդդիմությունը իր հանրահավաքային ճնշումները կգործադրի, չգիտեմ, մի քիչ ավելի ծայրահեղ տրամադրվածները կփորձեն ինչ-որ շենքեր մտնել, առանց այդ շենքերում ինչ-որ հանցավոր գործունեություն իրականացնելու նպատակի, բայց որպես քաղաքական ակցիա։ Ի վերջո իշխանությունները չեն դիմանալու։ Այս ճնշումը անհնար է, այս ճնշումը միտեղ կուտակվում է ու դուրս է գալուս։ Իմ կարծիքը հետ է։ Որքանով է իրավաչափ, մինչև այս պահը ոստիկանության գործողությունները, մենք տեսնում ենք, որ ակցիայի մասնակիցները այդքան շատ չեն, որքան ոստիկանությունը, հա, առնվազն կրկնակի կամ նույնիսկ երրակի անգամ։ Ումն ասեմ, այս կապիտուլացիայից հետո տեղի ունեցող քաղաքական ակցիաների ժամանակ ոստիկանության բոլոր գործողությունները բոլոր դրվագներով գրեթե եղել են ոչ համաչափ։ Այսինքն անգամ այն դեպքում, երբ որ ոստիկանությունը պնդում է, որ կա իրավունքի խախտում, կա օրինակ ինչ-որ վարչական զանցանք, իր կողմից գործադրվող վարչական լծակները ու վարչական հարկադրանքի միջոցները միանշանակ անհամարժեք են այդ իրավախախտում։ Այդ էլ էլի ասում եմ, ենթադրելով, եթե կա վարչական իրավախախտում, բայց այդ դրվագներով որևէ մեկով վարչական իրավախախտում չկա։ Այսինքն բոլորը քաղաքական տրամաբանության մեջ իրականացվող քաղաքական ակցիաներ են։ Նույն փողոց փակելը, նույն ինչ-որ շենք շինությունների դիմաց կանգնել, մողոքի ակցիա իրականացնել, ինչ-որ բարձրախոսով կոչեր կամ հորդորներ ա։ Այսինքն այդ տեսակ գործողություններին, երբ որ ոստիկանությունը հարկադրանքի ֆիզիկական ուժը գործադրում է, դա միանշանակ դուրս է գալիս ոստիկանության կողմից իրականացվող ու ինեն վերապահված հարկադրանքի ճիշտ սահմաններից, էլի։ Եղավ նաև առաջարկ, որ դատախազին ենթարկել ժողովրդական ձերբակալության, հա, ինչ կասեք այս մասին, եւ կա նման պրակտիկա ընդհանրապես։ Ճիշտ ասած, մի քիչ լավ չեմ պատկերացնում ժողովրդական ձերբակալությունը որն է, թերևս երևի այդ կոչանողները կբացատրեն կամ կմարամասնեն, դա էլի քաղաքական ինչ-որ տրամաբանության, քաղաքական հայտարարությունների համատեքստում արվող կոչ է, ասենք պետք չի, օրինակ այդ կոչից հետո ոստիկանությունը մեկ էլ կարող է ինչ-որ հայտարարություն տարածի, որ մարդկանց պատանդ վերցնելու կոչեր են արվել, ոչ։ Նախորդ օրն էլ Վազգեն Մանուկյանն էր շենք շինությունների սահմանադրությունից դուրս ապստամբությունների մասին խոսել, ոստիկանության համապատասխան պաշտոնյաները հարցազրույց են տալիս, ասում են, մենք ուսումնասիրում ենք, տեսնենք ինչ-որ քրեայիրավական որակումներ կարելի է տալ, թե չէ։ Ոչ, բանա, դրանք քաղաքական հայտարարություններ են, քաղաքական տրամաբանության մեջ դրանց պետք չի, դրա ամեն նման բանի մեջ քրեայիրավական բան մարդը։ Դատախազը թող իմանա, որ ժողովուրդը իրան ուզում է ձերբակալի, այսինքն այդ նպատակը դա է, էլի։ Փաստաբանները հայտ էին ներկայացրել, հիմա գործը քննության է, հա, ընդանում։ Որքան պետք է սպասենք եւ արդյոք դուք հույսեր կապում եք, որ դատախազը հնարավոր է մի օր վարչապետին ձերբակալության, այսպես ասած, հայտ ներկայացնի։ Մի քիչ բանա, վերացական է, եթե քրեայիրավական քրեական դատավարության տրամաբանությամբ շարժվենք, ուրեմն պիտի վերանանք դատախազի անձից, դատախազի ով լինելուց, այն իրավիճակից, որում գտնվում ենք, ու տրամաբանական դատողություններ անենք, որ
լինելույա, չգիտեմ, քրական գործը հարուցվելու է, քրական գործը հարուցվելուց հետո նախաքնությունը իրականացվելու, հասկանալու են, որ այդ նախաքնության արդյունքում հասկանալու են, որ վարչապետը իրավունք չուներ նման փաստաթուղթ ստորագրել, առնվազն այդ փաստաթուղթ ստորագրելու ընթացքում տեղի են ունեցել որոշակի իր նորմերի, պահանջների խախտումներ, որը հանգեցրել է այական կորուստների, չգիտեմ, բնական պրոցես պետք է գնար, բայց հիմա երբ որ վերադառնում ենք այն իրավիճակ, որում մենք գտնվում ենք, վերադառնում ենք մեր դատախազի անձի ով լինելուն, հասկանալով, որ այդ մարդը այս ամբողջ ընթացքում իրականացրել է ռեժիմի, ոնց որ ռեժիմի անձնական դատախազի դերը, մենք հասկանում ենք, որ այս պահին ակնկալել, որ որևէ նորմալ տրամաբանական քրեադատավարական պրոցեսը գնալու մի քիչ միամտություն կա։ Այս դեպքում ինչ անել, հա, սպասել ամառը եւ արտահերտ ընտրություններ եւ այլն, ասկան հանգիստ նստել տեղներս։ Ոչ մի բանի պետք չի սպասել, պետք է շարունակել պայքարել, այս ապակենտրոն պայքարը շատ լավ է, շատ նորմալ է, տրամաբանական է, ես հույս ունեմ, որ ընդդիմությունը նույնպես կվերսկսի իր հանրահավաքային միջոցառումները, այս կուտակվող դժգոհությունները, հետ շոկային իրավիճակում մարդիկ վերլուծում են, հասկանում են կատաստրոֆայի իրական մասշտաբները ու այսօր տեսեք, ում տեսնում ենք, ասում ենք, բայց սրանք երբ են գնալու կամ սրանք երբ են հեռացնելու։ Այս ամեն ինչը չի կարա օդում պարզապես մնա, ինքը կուտակվելու է ու մի օր հասնելու է իր տրամաբանական ավարտին։ Ես իրավիճակում բացառում եմ, որ կլինի արտահերտ ընտրություններ, բացառում եմ, որ այդ նորմալ տրամաբանական ընթացք է, իմ կարծիքով ու նաև վստահ եմ, որ հաջողվելու է Նիկոլ Փաշինյանին ու իր իշխանական բանդային հերրացնել իշխանությունից, երկիրը դնել ժամանակավոր կառավարության կառավարման ղեկավարման ներքո ու երբ որ կգանք ինչ որ մի իրավիճակի, երբ որ քրքերը կհանդարտվեն, ինչ որ ստաբիլություն կմտցվի երկրում, կգնանք նորմալ, ոչ էյֆորիկ, ոչ ինչ որ կրիտիկական, ոչ շոկային պայմաններում նորմալ արտահերտ ընտրությունների ու նորմալ պարլամենտ կձևավորվի, որտեղ կվերադառնա քաղաքական տրամաբանությունը, մարդիկ, ովքեր այլ մասնագիտություններ ունեն, կվերադառնան իրենց աշխատանքին, քաղաքական գործիչները կվերադառնան քաղաքական դաշտ, քաղաքական գործունեությամբ կզբաղվեն, պետական գործիչներն էլ պետության, չգիտեմ, հզորացմամբ կզբաղվեն։ Էս է միակ տարբերակը, ես մենք չենք կարող անվերջ այս պրոցեսում լինենք, ամբողջ ազգով չենք կարող անընդհատ այս պրոցեսում լինել։ Այս դեպքում ժամանակավոր կառավարություն նշանակում է նաև երկարացնել այս ազգային ժողովի կյանքը, հա, այն ազգային ժողովի, ում պատգամավորները հայտարարում են, որ այս երկրի միակ խնդիրը ընդդիմությունն է, Արփի Դավոյանն էր հայտարարել։ Դե ինչ որ տարբեր տեսակի պատահական ֆիգուրների ես չէի ուզենա տեղավորենք մերս ընդհանուր քաղաքական ծրագրի մեջ ու չէի ուզենա, որ Արփի Դավոյան, ասեցիք, հա, այդպիսի ֆիգուրները այդ ամբողջ պատկերի մեջ ինչ որ դեր խաղային, այդ մարդիկ դեր չեն խաղում ընդհանրապես։ Այսօր Նիկոլ Փաշինյանը նստած է վարչապետի աթոռին, Արփի Դավոյանը կարում է ամբյոնից տենց հայտարարություններ անի, վաղը երբ որ կգա ժամանակավոր կառավարությունը, երկիրը կընկնի որոշակի հունի մեջ, այդ Արփի Դավոյանները ընդհանրապես չեն երևալու կամ խոսելու են այն բաները, որոնք պետք է խոսալ ու որոնք ճիշտ է խոսալ, ու կամ այն բաները, որոնք իրոք իրանք մտածում են, որտեղ ես երբեմն սենց նայում եմ մարդկանց դեմքերին, հա, այնտեղ նստած, հասկանում եմ, որ ինչ որ մարդու բան կա այդ, բայց ինքը ոնց որ մի բան մտածի, մի բան խոսա, միգուցե պետքա օգնել, որ այդ մարդիկ սկսեն խոսալ այն ինչ որ մտածում են, ոչ թե այն ինչ որ պետքա ու դուրա գալիս Նիկոլ Փաշինյանին։